ներկայացնում է։ Մեր այսօրվա գաղտնի հյուրն է դերասան Սարգիս Գրիգորյանը։ Մաֆիան դուրս է գալիս որսի։ Երևում է երկու կարևորագույն մարդկանց կորուստ։ Նա շատ հենված է իր կնոջ վրա։ Նա այսօր արտաքին աշխարհում գայլ է։ Ընկածին չեն ներում։ Տուն, չգիտեմ, գուցե դա իր տունն է կամ ինչ-որ սիրուհու տունն է։ Սիրուհու։ Իսկ ինչու հատկապես կապեցիք սիրուհու հետ։ Դե որտեվ ունի։ Արդեն հասրել է մեկ անգամ ամուսնանալ, ունի զավակ, աղջիկ։ Երկրորդ ամուսնությունն է եղել վերջին տարիներին ևս երկու աղջիկ։ Ընդ որում նա այլևս երրորդ անգամ չի ամուսնանա, թող հանգիստ լինի նրա կինը։ Այո, ամուսնացած է եղել։ 100%-անոց ճշմարտություն։ Ցավոք սրտի դուրս եկավ սա։ Դագաղ։ Վախենալու։ Հերոսին պետք է հեռու մնալ իմ նմաններից։ Վախում եմ, ես հենց հիմա ես Գաբրիելից վախում եմ։ Միստիկ, մագիկ աշխարհը շատերին կարող է կործանել երեք ծառի մեջ։ Ես ում հասկանամ, այս հաղորդումից հետո ես ոնց եմ սկսելու ապրել։ 6-րդ զգայարան միայն ATV-ի եթերում։